Դերասան Ալեքսանդր Բաբասյանը գրառում է կատարել իր հիշատակ երգիչ կոմպոզիտոր Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հայկոյի։ Հայկոն կյանքից հեռացել է սեպտեմբերի 29-ին։ Ալեքսանդրը Instagram-յան էջում Հայկոյի հետ լուսանկարեր ապարեկել և կից գրել է. «Ինչքան եմ քեզ ասել, որ կենթանի լեգենդ ես դու. Իսկ դու ասում էիր, ապե թարգի ես, Զվյոզդ չեմ. Միշտ խոնարհվել եմ ու խպարտացել եմ տեսակովդ, սովորել եմ ու պարծեցել, բայց չեմ սովորել ապրել առանց քեզ, առանց Հայկո Երևանում»։